Ասում են, որ դաստիարակության լավագույն միջոցը երեխային երջանկացնելն է։ Այս կարգախոսով է առաջնորդում World Vision Հայաստանը, կազմակերպելով արդեն իսկ ավանդույթ դարձած երեխաների պաշտպանության օրը։ Տոնի կազմակերպման առաջարկներով հանդես եկան համայնքի երիտասարդները և հոգևոր առաջնորդը, որոնք տոնական ծրագրով հանդես եկան մանկապարտեզներում։ World Vision հովանավորությամբ ունիցի մեկին նվիրված միջհամայնքային պարի փառատոնին մասնակցեցին Ստեփանվանի տարածքային զարգացման ծրագրի համայնքների, պարի խմբակների բոլոր ծաները, իսկ Տաշիրի քաղաքապետարանը Ստեփանվանի տարածքային զարգացման ծրագրի հետ միասին Տաշիրի տարածաշրջանի բոլոր համայնքների երեխաների համար կազմակերպել էր միջհամայնքային տոնական միջոցառում։ Երեխաների պայծառ ժպիտներն ու փայլող աչքերը կայացած տոնի լավագույն ապացույցն էին։